ողջույն ցարգական ռոդալիական օրեր է։ Որոշել են ցատիկ նոր ռոդալիական օրը միացնել։ Ցարգական լիմերիկներ են կազմում։ Առաջին լիմերիկը ճոտիկի մասին է։ Թրավ, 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 դերին փոքրիկ ճոտիկը, թրավը կափոսիկը, փոքրիկ փափլիկ ճոտիկը։ Երկրորդ լիմերիկը ձվիկի մասին է։ Կլոր կարմիր ձվիկը գլորվեց, մտավ բունիկը։ Պտտվեց, պտտվեց, մեկ էլ հանկարծ կոտրվեց։ Կլոր կարմիր ձվիկը։ Սև պուտավոր զատիկը թրավ նստեց ծաղիկի։ Տեստզած հատստեսած, հետո էլի պսպզած, կարմիր ուրախ զատիկը։ Կանաչ կանաչ ածիկը մեծացավ, համեծացավ, ուզեց էլի մեծանալ, տեսավ, որ ծերացել է։ Տխուր կանաչ ածիկը։ Զատկական հանելուկներ։ Սև պուտավոր զատիկը թրավ նստեց ծաղիկի։ Տեստզած հատստեսած, հետո էլի պսպզած, կարմիր ուրախ զատիկը։ Կանաչ կանաչ ածիկը մեծացավ, համեծացավ, ուզեց էլի մեծանալ, տեսավ, որ ծերացել է։ Տխուր կանաչ ածիկը։